Գնում ենք կենտրոնում, ունենք 3 օր այս գույքը վաճառելու համար։ 3 օր հետո կխնդրեմ ինձ ոչ գրեք, ոչ զանգարեք, որովհետև գույքը լինելու է վաճառված։ Փոքրիկ 3 սենյականոց բնական, իդեալական տարբերակ նորապսակ զույգերի համար կամ այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են գնել եւ հանձնել վարձակալության։ Ունենք մի հատ հրաշք տեսարան դեպի ամբողջ քաղաք։ Տեսեք Արարատ լեռան տեսարանով այս պահին։ Հակատեսարանը չենք տեսնում, տեսնենք ուրեմն Կարեն Դեմիրճյանի մարզահամերգային համալիրը, Ծիծեռնակաբերդն է նաև երևում, Արարատի գինու կոնյակի գործարանը նույնպես երևում է, մի խոսքով մի հատ հրաշք բնակարան, որը գտնվում է կենտրոնում։ Ստեղ մնում է կահավորեք եւ հանձնեք վարձակալության կամ ավրեք։ Ունենք երկու շատ փոքրիկ ննջարաններ, մեկը սա, բոլոր կողմերում ունենք առանձին լուսավորություններ։ Վախսի ջերմացման համակարգը անցկացված, խոհանոցն էլ է անգամ առանձնացված հյուրասենյակից։ Էլի բավականին ընդարձակ։ Հյուրասենյակի մեծությունը մի հատ խնդրում եմ գնահատեք, այս քառակուսու մեջ 45 քառակուսի մոտավոր ստացել են 3 սենյակ։ Այս մյուս ննջարանը դնում ենք մահճակալի գլուխը դեպի այս կողմ, 1.6 լայնությունն է, այնպես որ կարող կստանաք մի հատ 1.5 տեղանոց մահճակալ։ Եվ զգեստապահարանը բնականաբար այս հատվածում կլինի։ Մի հատ էլ հյուրասենյակը տեսեք ու սանհանգույցը։ Սանհանգույցը էլի գեղեցիկ սալիկապատված, վերանորոգված, անգամ ներկառուցված զուգարանակոնքով, որը այս պահին էժան հաճույք չի։ Սա էլ մյուս ննջարանն է։